Պարոնակ գեներալներ եւ սպաներ, հաշվետվությունները, որոնք մենք լսեցինք, վկայում են, որ բարեփոխումները ոստիկանությունում ընթանում են։ Կա նպատակ, հստակ է ուղին եւ համապատասխան քայլեր կատարվում են։ Հիմնականը ինչի վրա ես ուզում եմ ուշադրություն հրավիրել, բարեփոխումների տեմպն է, քայլերի արագությունը եւ անշուշտ շոշափելի արդյունքների ձեռբերում։ Բավականաչափ աշխատանք է կատարված իրավական, նորմատիվ դաշտի կատարելագործման ուղղությամբ, բայց ժամանակն է արդեն տեսանելի լուրջ արդյունքներ ունենալ գործնական հարցությունում, կյանքում, որպեսզի և մենք տեսնենք, դուք տեսնեք, մեր հասարակությունը տեսնի։ Էական եմ համարում փոփոխությունների կարևորության ըմբռնումը, ինչը ես տեսնում եմ ոստիկանությունում, բայց ցանկացած մեծ ծրագիր չի կարող առաջընթանալ, եթե չկա միասնական մոտեցում սկզբունքների, նպատակի, ձևի և գաղափարի շուրջ։ Այս մասին մենք անընդհատ պետք է խոսենք։ Ես պատրաստվում եմ շատ ավելի ակտիվորեն մասնակցել ոստիկանական համակարգի փոփոխությունների գործընթացին։ Պատրաստվում եմ ամենօրյա ռեժիմով աջակցել փոփոխություններին խոչընդոտող խնդիրների լուծմանը, սատարել դրական զարգացումներին, կանգնել սրտացավ գործող ոստիկանի կողքին, օժանդակել պրոֆեսիոնալ և գործին նվիրված կադրերի առաջացմանը։ Միասին մենք ավելի ակտիվ գործելու ենք նոր հնարավորությունների ստեղծման, միջոցների հայթայթման, տեխնիկական հակեցվածության բարձրացման, պրոֆեսիոնալ խմբերի ավելի արագ կայացման և այլ ուղղություններով։ Մենք հստակ նպատակադրում ունեինք և հիմա էլ ունենք ոստիկանների սոցիալական երաշխիքների ապահովման լայն փաթեթի իրականացման ուղղությամբ։ Ցավոք, տնտեսական ճգնաժամը ուշացրեց մեր ծրագրերը, չնայած աշխատավարձի ֆոնդը և դրույքաչափերը կարողացանք բարձրացնել, բայց դա այն չափով չէր, որ մենք էինք ցանկանում։ Փառք Աստծո, տնտեսության հնարավորություններն աճում են, ավելանում է նաև համագործակցության ծրագրերի շրջանակը, և մենք արդեն կարող ենք նոր արդյունքներ ունենալ այս հարցում։ Սա ի պատասխան ձեր խնդրանքի կամ առաջարկի։ Միևնույն ժամանակ ավելի խիստ ենք լինելու անընդունելի երևույթների հանդեպ։ Կաշառակերությունից այսպես կոչված ճակերտավոր բարձր հովանավորությունների ինստիտուտից մինչև ոչ հարիր վարկագից և պաշտոնյական դիրքի չարաշահում։ Խիստ ենք լինելու նաև փոփոխությունների և ձեռբերումները պահելու հետևողականության հարցում։ Տեսեք, մենք շատ հաճախ ենք անդրադառնում ճանապարհային ոստիկանությանը, խնդիրներին, որ կա ճանապարհային ոստիկանության գործնեության մեջ։ Արձանագրում ենք որոշ դեպքերում դրական փոփոխություններ, հետո ժամանակի ընթացքում դիտարկում հետընթաց։ Սա կարծես սովորական է դարձել։ Պիտի արագացնենք նոր տեխնիկական համակարգերի, մասնավորապես, ինչպես այստեղ պարոն Օսիկյանը նկարագրեց ծրագիրը, այդ արագության չափման և խախտումների գրանցման, տեսախտիկների ներդրման աշխատանքները, նվազագույնի հասցնենք ոստիկան վարորդ շփումները ու համատեղ ուժերով այս համակարգը դնենք անդառնալի վերելքի ուղու վրա, հակառակ պարագայում մեզ ոչ ոք չի հասկանա։ Անշուշտ խնդիրները շատ են, բայց
կանգնելու կամ դատաղելու մենք իրավունք չունենք։ Պարոնակ գեներալներ ես պաներ, օրենքը ոստիկանին հարկադրանք կիրառելու լիազորություն է տալիս։ Նման լիազորության իրականացումը առելի պատասխանատվության բեր է դնում ձեր ուսերին։ Այդ պատասխանատվությունը թերևս համեմատելի է միայն հիվանդի առջև կանգնած վիրաբույժի պատասխանատվության հետ։ Ձեր գործառույթները արդյունավետ իրականացնելու համար կարևորում եմ մի քանի գործոն։ Առաջին հերթին կարևորում եմ ձեր քաղաքացիական գիտակցությունը։ Լավ ոստիկանը լավ քաղաքացի պիտի լինի, կայացած և իր առաքելությանը վստահ մարդ։ Երկրորդ, ոստիկանին վերապահելով կարևորագույն լիազորություններ, օրենքը սահմանափակումներ և պահանջներ է ներկայացնում իրավապահին։ Որևէ հարցի կամ երևույթի նկատմամբ ձեր անձնական դիրքորոշումը որևէ կերպ չպետք է խանգարի այդ խստագույն պահանջների կատարմանը։ Սա իրավամբ բարդագույն խնդիր է, սակայն առանց այդ խնդրի հաղթահարման լավ ոստիկան լինել հնարավոր չէ, իսկ լավ ոստիկաններ մեզ շատ են անհրաժեշտ։ Բժիշկը չի կարող վերապահումով մոտենալ քաղաքական կամ քաղաքացիական այլ դիրքորոշում ունեցող հիվանդին, ոստիկանը նույնպես։ Երրորդ, ձեզ տրված է հայեցողական որոշումներ կայացնելու լիազորություն և պատասխանատվություն։ Հնարավոր չէ բոլոր իրավիճակների համար դեղատոմսեր ունենալ, առավել ևս օրենքի մակարդակով։ Հնարավոր չէ կանխատեսել բոլոր հակասական իրավիճակները ու կանխել բոլոր իրավախախտումները։ Հենց այդ պատճառով է, որ ոստիկանի օրենքով նախատեսված լիազորությունների իրականացումը զուգորդվում է հայացողության որոշակի տարերով։ Առանց դրանց իրավապանները չեն կարող արդյունավետ գործել։ Այդուհանդերձ վկայակոչված հայացողությունը պետք է գործի մարդու և քաղաքացու իրավունքների պաշտպանության, նրանց իրավահավասարության, լիազորությունների իրականացման համաչափության, կամայականության արգելքի սկզբունքների շրջանակում։ Իրավախախտումները թեև երբեմն օրինաչափ, սակայն հիմնականում առանձնահատուկ են։ Սա է պատճառը, որ էլ ավելի են կարևորվում այն արժեքները ու սկզբունքները, որոնց պիտի հետևի ոստիկանը ծառայողական պարտականությունները կատարելիս։ Դրանք մեր հասարակության հիմնարար ու համընդհանուր արժեքներն են։ Հենց այդ արժեքներին ու սկզբունքներին հայեցողական որոշումների համապատասխանությունից է կախված ոստիկանության ողջ իրավապահ համակարգի և հենց պետության հանդեպ մարդու ու քաղաքացու վստահությունը։ Այսպիսին է ձեզ բաժին հասած բեռը, ձեր պատասխանատվությունը։ Չորրորդ, ոստիկանության որևէ գործողություն հասարակության հիմնարար և համընդհանուր արժեքների տեսանկյունից քննելիս տար մեկնաբանության տեղիք չպետք է տա։ Կնճռոտ հարցեր այստեղ կան և կմնան։ Սակայն միշտ և ամենուր ոստիկանի գործողությունները պետք է դիմանան այդ արժեքների քննությանը։ Սա է ոստիկանության իրավապահ համակարգի հանդեպ վստահության բարձրացման բանալին։ Տեսեք, եթե քաղաքացիները փողոցում տեսնում են, որ կատարվում է իրավախախտում և ոստիկանը մեջքով է շրջվում դեպի այդ իրավախախտում կատարող, ասինքն ինչպիսի հարգանք կամ ինչպիսի վստահություն կարող է լինել ոստիկանի հանդեպ։ Ավելի վատ օրինակներ բերեմ։ Ողջ հասարակությունը տեղյակ է, որ տեղի է ունեցել մարդասպանություն, գիտեն ով է կատարել մարդասպանությունը և ոստիկանները այդ գործը շուռ են տալիս այնպես,
որ իբր հանցագործությունը կատարել է մեկ ուրիշը եւ իրական հանցագործությունը մնում է դրսում։ Նա ինչպիսի գնահատական կարելի է տալ այդպիսի ոստիկանին։ Ինչպիսի գնահատական կարելի է տալ ողջ համակարգին։ Բոլորդ գիտեք, որ այդպիսի դեպք տեղի ունեցավ Արաբկիրի տարածքում։ Ես ձեր փոխարեն ինքս ամաչում եմ։ Ես վստահ եմ, եւ եթե դուք համակարգի նկատմամբ լուրջ վերաբերմունք ունեք, համակարգի պատիվը համարում եք, ձեր պատիվը, ինքներդ պետք է անձնական վիրավորանք զգաք, եւ ինքներդ առաջինը պետք է գայիք եւ այդ բարձր պաշտոն ունեցող ոստիկանին ասեիք, այ անբարոյական, ինչու ես խայտառակում մեր համակարգը։ Կամ մեկ այլ օրինակ, երբ որ գավառում հանցագործությունը տեղի ունենում, սպանության փորձ է տեղի ունենում, իրեղեն ապացույցները համարյա թե ամբողջովին կան, խոստովանողը կա, այնուհետև բարձրաստիճան ոստիկանի նույնիսկ չեմ կարողանում ացական գտնել միջամտությամբ, այդ հանցագործությունը պարտակվում է եւ արդյունքում ունենում ենք ընդամենը խուլիգանության դեպք եւ բնականաբար այդպիսի պատիժ։ Ինչպիսին պետք է լինի, ասինքն նույն գավառի հասարակության վերաբերմունք ոստիկանությանը։ Ինչպիսին պիտի լինի այլ մարզերի, նույն Երևանի բնակության վերաբերմունք ոստիկանությանը։ Այս խնդիրներն են, հասկանում եք, որ մենք պետք է լուծենք։ Եվ սա միայն ոստիկանապետի խնդիրը չի, միայն փող ոստիկանապետների խնդիրը չի, սա բոլորի խնդիրն է, բոլոր նրանց, ում համար թանկ է ոստիկանության պատիվը, հեղինակությունը։ Հինգերորդ, ոստիկանության առջև դրված խնդիրների իրականացումն ապահովելիս, կարևորելով ոստիկանների գործողությունների արդյունավետությունը, հիմնական շեշտը շարունակաբար դրել ենք նրանց գործունեության և ծառայողական պարտականությունների հետագա կանոնակարգման, չափանիշների հստակեցման, վարքագծի կանոնների և էթիկայի պահանջների հետևողական կատարման, դրանց հանդեպ վերահսկողության վրա և ամենակարևորը պրոֆեսիոնալիզմի անընդհատ բարձրացման վրա։ Միայն այս կերպ կարող ենք էականորեն կրճատել անհետևողական և կամայական որոշումներն ու գործողությունների տար մեկնաբանությունը։ Վեցերորդ, ուզում եմ շեշտել, որ ընթացակարգերը նույնպես պարբերաբար վերանայվելու կարիք ունեն։ Դրանք պետք է ժամանակին համակայլ ընթանան, քանի որ քաղաքացիական հասարակության կայացմանը, շուկայական հարաբերությունների զարգացմանը, բազմակարծության ծավալմանը զուգընթաց, հայաստանյան հասարակության արժեքները ևս փոխակերպում են։ Ոստիկանության գործողությունները կանոնակարգող ընթացակարգերը չպետք է հետ մնան այս փոփոխություններից, այլապես անխուսափելի կլինի այդ արժեքների և ոստիկանների, դրանց քննությունը չբռնող գործողությունների բախումը։ Նման բախման արդյունքում տուժելու է ոստիկանի հանդեպ վստահությունը, թուլանալու են պետությունն ու պետականությունը մեր հասարակությունը։ Պիտի հնարավոր բոլոր միջոցներով ամրապնդենք ոստիկանի կայացրած որոշման ու նրա գործողությունների և հասարակության արժեքների միջև կապը։ Չէ՞ որ բոլորիս նպատակը մեկն է՝ ծառայել մարդուն և քաղաքացուն, ամրապնդել մեր հասարակությունն ու պետությունը գլոբալացվող աշխարհի մարտահրավերներին դիմակայելու և դրա ընձեռած հնարավորություններից լիարժեքորեն օգտվելու հարցում։ Յոթերորդ, այս և մյուս խնդիրների լուծումը ենթադրում է ոչ միայն օրենքների և ընթացակարգերի հետագա կատարելագործում, այլև ոստիկանների ունակությունների, նրանց պրոֆեսիոնալ կարողությունների հետևողական և անընդհատ զարգացում։ Մեզ
voci profesional vosticaner petcen. Petcen voci amagarkin, petcen voci asarakutsana, vore emekin petcen. Նրանք, ովքեր չեն կարողանում կատարելագործել իրենց մասնագիտական կարողությունները, լավ կլինի, որպեսզի մտածեն այլ աշխատանքի անցնելու մասին։ Որևէտև, եթե մարդը կրում է գեներալի, գնդապետի, փոխգնդապետի, ընդհանրապես ոստիկանության սպայի ուսադիրներ, այդ մարդը իր գործը պետք է լավ իմանա։ Բացի դրանից, այդ գործը պետք է սիրի եւ իր պատիվը միշտ պետք է չափվի ոչ միայն իր ուսադիրներով, այլ նաև կրծքի նեղած նշաններով։ Սա է մասնագիտական մոտեցումը այս հարցում։ Պարոնակ գեներալներ և սպաներ, ուզում եմ, որ գիտակցեք ձեր բացառիկ դերը։ Վստահ եմ, որ հեռու չէ այն օրը, երբ յուրաքանչյուր հայաստանցի ոստիկանին ընկալելու է որպես պետության ու պետականության, ապահովության ու բարեկեցիկ կյանքի, ուժի ու արդարության, իրավունքի ու օրինականության խորհրդանիշ, մարդու իրավունքների պաշտպան։ Ձեր ուսերին մեծ բեռ է դրված, այդ բեռը հաճախ ծանրանում է, ես այդ մասին շատ լավ գիտեմ, և գիտեմ ոչ միայն ուրիշների պատմելով։ Գիտեք, այս համակարգում ես աշխատել եմ և գիտեմ, թե ինչ է նշանակում ժամանակ առ ժամանակ ոստիկանության ուսերին ընկած բեռը։ Շատ լավ գիտակցում եմ։ Երբեմն կգել եք այդ ծանրության տակ, սակայն երբեք չեք կոտորվել դժվարության բեռից։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Կատարել եք ձեր կարևոր գործը պարտքի գիտակցությամբ։ Հավատացեք, իրոք սա շատ մեծ առաքելություն է։ Սխալներ կատարելու իրավունք յուրաքանչյուր ոք ունի։ Այդ իրավունք ունեք նաև դուք։ Չգործելու իրավունք ունեն շատ շատերը։ Դուք այդ իրավունքը չունեք։ Ուրեմն պարտավոր ենք կրճատել սխալները և քայլ առ քայլ հետևողականորեն առաջ շարժվել։